Հարգելի հերոստատիտողներ, նշեմ, որ ազգային առաջընթաց խմբակցության առաջնորդ Հայկ Մարությանը, որին նախորդ նիստում ավականին մանդատից զրկեց բացակայությունների հիմքով, այս պահին փորձում է մտնել քաղաքապետարանի շենք, մասնակցել ավականու հերթական նիստին, դիմում էր գրել քաղաքապետարան, որը մերժվել էր։ Համաձայն օրենսդրության դիմել ենք Կարեն Մարությանի մտքը ապահովելու հարցով, նաև նիստին մասնակցելու որպես փորձագիտական կարծիք հայտնելու հետ կապված, հետևաբար խնդրում ենք թույլատրել պարոն Մարությանը մտնի ներս։ Հարգելիներս, համեցեք, համապատասխան ամեն ինչ, դիմումներ է դրված։ Ուրախ բանը ստեղ, հա, սամա։ Սամջան, դու արի։ Ձեզ խնդրեմ մեր գործընկերոջը թույլ կտաք մոտենա մեզ։ Անջան, Սամո, Սամո։ Համեցեք, եկեք մի քիչ առաջ, եթե իրավական հարցեր։ Դե փաստացի կոնկրետ մերժում չի բանը։ Սիսը դեստի։ Անունով տված չի, հիմա տեսնենք ինչ է։ Շատ լավ։ Այսինքն չեն ասելով մերժել ձեզ։ Չէ, մենք դիմել ենք հենց իմ անունով, այսինքն խմբակցությունը իդեմս պարոն Թորոսյանի խմբակցության ղեկավարի դիմել է, որպեսզի ես մասնակցեմ նիստին, ինչը նորից եմ ընթերցում, քանի սպասում ենք եւս մեկ անգամ բոլոր այն մեզ դիտողների համար, ովքեր չեն լսել, որ համաձայն Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին հ օրենքի 25-րդ հոդվածի 7-րդ մասի ավականու նիստերին քաղաքապետի կամ ավականու խմբակցությունների հրավերով կարող են մասնակցել, ելույթներ ունենալ եւ պատասխանել հարցերին նաեւ այլ անձինք։ Խոսքը նրա մասին, որ եթե թեմատիկ ինչ որ մի ավականու որոշում պետք է ընդունվի, մարդկանց հրավիրում են, խոսում են, իրենց տեսակետ են ներկայացնում, օրինակ իմ օրոք հիշեք, Նեմեսիսի արձանի հետ կապված, մենք հրավիրել էինք ժառանգներին, իրենք ներկայացրեցին ամեն ինչ գեղեցիկ ձևով, ընդունվեց որոշումը եւ այլն, այսինքն սա ընդունված պրակտիկա է, որը միշտ եղել է, ասեմ ավելին, անգամ եղել է հին իշխանությունների ՀԿ-ի օրոք եւ այլն եւ այլն։ Հիմա տեսնենք նոր իշխանությունների օրոք ինչպես է գործում այս օրենքը։ Հիմնավորումը իրենք ուրեմն բերում են, որ վերոնիշալ նորմի հիման վրա ընդունվել է Երևանի քաղաքապետարանի 09/10/23 թվականի, այսինքն հիշեք, հա, 09/10-ը որ օրն էր, մյուս օրը ինագուրացիան էր, այսինքն երթունակալությունն էր գործող քաղաքապետի, ուրեմն իրենք 1 օր առաջ այս երթունակալությունից հետո, որի վրա ծախսվել է 87 միլիոն դրամ, սա հիշեցնում եմ, ընդունում են մի ինչ որ այսպես հրաման ոստիկանության եւ Երևանի քաղաքապետարանի միջեւ, որ ավականու նիստերի ժամանակ որևիցե այլ անձ իրավունք չունի ներս մտնի, ինչը ուղղակիորեն չի համապատասխանում, այսինքն լրիվ այլ բան է, ինչը գրված է օրենքում, լրիվ հակասում է օրենքի գրվածին, իսկ օրենքը վերադաս է, այս բանը վերադաս ակտ է։ Նաև հիշեցնում եմ, սա ուղղակի հիշեցման որպես, որ այդ երթնակալության նիստը նույնպես իրավազոր չի, իրավաչափ չի եղել, որովհետև քվորում չի եղել, եւ նաև գիտեք, որ այս պահին կա դատական հայց, մեր գործընկերները դատական հայց են ներկայացել եւ փորձում ենք ընդհանուր, նաև իրենք են փորձում, մենք էլ հետեւում ենք process-ին, տեսնենք թե ինչ դատարանը կկայացնի, ինչ որոշում կկայացնի, որովհետև այդ նիստը իրավազոր չի եղել, քվորում չի եղել եւ ուստի գործող քաղաքապետը գործող քաղաքապետ չի։ Ինչ ասում են, որ դա հատուկ նիստ է եղել եւ պարտադիր չէր քվորում լինել։ Օրենքով պարտադիր է։ Դատարանը կորոշի, տեսնենք դատարանը ինչ կասի։ Մենք սպասում ենք
Երևի սահմանադրական դատարան միջև գնացել այս հարցը, մենք հասկանանք վերևից ինչ են ասում։ Եթե թույլ չտան, ինչ եք անելու։ Եթե թույլ չտան, մենք դուրս կգանք, ես կներկայացնեմ մեր խմբակցության դիրքորոշումը, թե տրանսպորտի թանկացման հետ, թե այս պրոցեսի հետ, սրան քաղաքական գնահատական կտանք, նաև մի քանի եւս հաստ կա, որը կուզեի ուշադրությունը մեր երևանցին եւ ընդհանրապես հայաստանցիների հրավիրեմ, այս բոլոր մեր տեսակետները կհայտնենք ձեզ եւ արդեն դրանից հետո ուղղակի կսպասենք, տեսնենք ավականու որոշումը ինչ է լինելու, այսինքն ավականին ինչ կորոշի, մեր ֆրակցիան բնականաբար կմասնակցի այդ ամենին եւ նույն դիրքորոշումները կհայտնի նիստի ժամանակ։ Մենք հիմա սպասում ենք երևի նախարարների, չգիտեմ, կառավարության եւ այլ ինստանցիաների որոշման է այս հարցով։ Պարոն Մարտիրյան, դուք ձեր կուսակցությունը հիմնեցիք, նոր կուսակցություն եք կիմանում։ Չի, իհարկե, դուք կարծում եք իմանաք դրա մասին, հիմա մենք ընթացքում ենք։ Կան արդեն թեմակիցներ, ովքեր են։ Շատ-շատ կան թեմակիցներ, հիմա իրավական պրոցես է գնում, իհարկե։ Ձեր թույլտվությամբ նաև մենք էլ է թեմային անդրադարձել են, ասում են, որ պատրաստվում եք Մեսրոպ Արաքելյանի հետ կոալիցիայով մասնակցել, կան նման քննարկում։ Այդպիսի քննարկում չկա։ Պետք է սպասենք, Ժորժ ջան։ Ես եկեք մի քիչ սպասենք, մենք տեսնենք։ Որից է մեկ պատասխան գիտի, Ժորժ ջան, այս մեր ճակերտավոր հերապահական իշխանությունները ինչի համար են հիմնվում, ասում են ամեն ինչ վերևից է որոշվում, ինքնուրույն է կառավարվում պետությունը։ Հիմա ամենատրիվիալ հարցն է, հա, ընդամենը բաքսունը հրավիրել է ինձ, որպես ես ելույթ ունենամ, ոչ մի բան չանեմ, ուղղակի ելույթ ունենամ, որ տեսեք ինչ սարսափելի, որ հասարակ ելույթի համար այսպիսի պատմություն կա, որ 5 րոպե առաջ ելույթ, որտեղ 5 րոպե ելույթ կա, ելույթ չկա։ Հիմա տեսնենք, հիմա թողնում են թե չեն թողնում, ես այլ բաներ կարձանագրեմ, տեսնենք ինչ են մեր գործընկերները որոշում, երևի տարբեր պաշտոնյաներ են զարթնացնում, ասեն մի հատ զարթնի, տեսնես ինչ է, սա պատասխանը ինչ է, տեսնենք։ Ժորժ ջան, ի՞նչ է պատասխանը, ես խնդրում եմ, կամ ասեք թողնում եք, կամ չեք թողնում, դե ինչքան սպասենք, ինչ որ բան չի։ Ժորժ ջան, այնպիսի հարցեր եք, այս մեր կառավարությունը այնպիսի հարցեր է այնքան արագ որոշում, որը իրանք ձեռքա տալիս, այն ամենատրիվիալ հարցը չեն կարողանում որոշում կայացնել։ Բայց եթե քաղաքապետն արդեն վստահարում է, որ պետք է այդ որոշումը կայացնի։ Դե ես ասում եմ, եթե նկատել եք, ոնց որ թե այդ որոշումները այստեղից չեն կայացվում։ Դա արդեն կայացված է որոշումը եւ որոշումն այն է, որ դե պետք է հայտնեն, չէ՞, մեզ որոշում ոստիկանները։ Ովքեր են մոտենում։ Շատ լավ։ Վետարքիրա ովքեր են մոտենում։ 1920 թիվը կլիներ, մտածենք կարմիր բանակն է մոտենում, բայց հիմա տեսնենք որ մի բանակի ներկայացուցիչներ մոտենում։ Խոլոդինիկի կոխեի ապարատի խոլոդինիկի։ Լավ, իսկ իմ ձայնը, որ ես որ խոսում լսվում է ձեզ մոտ, հա։ Մենք լսում ենք։ Հա, այստեղ էլ է լսվում, հա։ Շատ լավ։ Հա, տեսակիցները, հա, պարզ չի։ Հա։ Շատ այն է, որ ճարագայթման տակ եք եկել, ժողովուրդ։ Երկար։ Բժիշկները խորհուրդ են տալիս, մի քանի վարկյանից ավել այստեղ չգտնվեն։ Գնացեք։ Լավ, հարգելիներս, եկեք մի փոքր մեր այդ ոչ վաղ անցյալին, հա, անդրադարձ կատարենք, թե հիշեք,
Ուրեմն ես մեր ճակերտավոր հեղափոխական իշխանությունը կամ իշխանական մասը դուք եք եղել։ Չէ, երկու բառ ասեմ հենց այս սիտուացիայի մասին, այնուհետև ներքևը կասեմ։ Դուք եկել եք հեղափոխականների մասին։ Հա, բայց ես իշխանության մաս չեմ կազմում, եթե ես իշխանություն լինեմ, ես պիսի։ Մենք եկ, բայց քաղաքային իշխանության մաս եք կազմել։ Հա, այո, իհարկե։ Իհարկե, եւ իմ օրոք այսպիսի բաներ չեն լինում։ Ահա թե ինչու 3 տարի տևեց իմ պաշտոնավարումը։ Ոչ, այդպես չէ լինի։ Որովհետև 3 տարի ապացուցել եմ։ Գնա դուրսը չեփաս ռեստորան, քեզ որ թողեն կգա կմտնեն։ Շատ լավ։ Հա, ես հետա։ Եկեք դուրս գանք, հա։ Հա, ես կխնդրեմ ոստիկաններին, ով է գալիս։ Ժորժ ջան, ի՞նչ եք կատարում, դուք թույլ տալիս եք թե թույլ չեք տալիս։ Ում են, ով է մոտենում։